Շնորհակալություն։ Մենք ականատես եղանք, որ դատարանը որոշում կայացրեց մեր ձորի միջանցքի բացման վերաբերյալ, շատ հստակ և առանց մեկնաբանության տեղ թողնելու որոշում, բայց դրանից հետո էլ Ադրբեջանը հրաժարվեց կամ հրաժարվում է կատարել։ Հաջորդ գործողությունը, եթե անցնենք ոչ թե քաղաքական, այլ իրավական ճանապարհի, դատարանում հնարավոր է մեկ այլ որոշում կամ արդեն քաղաքական հետևանքը, որովհետև սա Ադրբեջանը ոչ թե հարվածում է Արցախի ժողովրդին, Հայաստան ժողովրդին, այլ հենց ամբողջ Եվրամիությանն ու արևմտյան պետություններին, այ ինչ գործընթաց մենք պետք է նախաձեռնենք կամ ուշենք, որ կամ ակնկալենք, որ Եվրոպան իրականացնի։ Շնորհակալություն։ Կապված, շնորհակալ եմ հարցի համար, կապված իրականում մեր կողմից նախաձեռնող գործընթացների մասին, մի երկու բառով ասեմ դատանի որոշումների կատարման ընթացքի մասին։ Հա, ցավոք սրտի Ադրբեջանի կողմից անտեսվում է որոշումը, և դա նորություն չէ, Ադրբեջանի կողմից անընդհատ են որոշումները անտեսվում։ Իհարկե այս որոշումը հստակ է շատ, և հարց եք տալիս, թե ինչ կարելի անել իրավական առումով դատանի ներսում, արդյոք ունենք անելիք, թե չունենք անելիք։ Ես կարծում եմ, այս պայտրությամբ անելիք դատանի ներսում կարիք չկա անելու ինչ-որ որոշակի բան, որովհետև որոշումը շատ հստակ է։ Իհարկե հնարավորություն կա միշտ էլ դիմելու դատանին, խնդրելով, օրինակ, մեկնաբանել կամ փոփոխել իր կողմից կիրառված ժամանակավոր միջոցը, բայց չենք կարծում դեռ անհրաժեշտությունը կա, որովհետև ինչ կիրառած միջոցը շատ հստակ է իր բովանդակությամբ։ Երկրորդ կտորը վերաբերում է դատանի ներսում ընթացակարգերով process-ների մասին։ Կա նմանատիպ ընթացակարգ, սրա մասին խոսել եմ բազմիցս, դատան ունի հնարավորություն ստեղծելու դատավորներից 3 դատավորից կազմված կոմիտե, որը նաև հնարավորություն ունի ավելի, այդպես ասած, մոտից կամ ավելի հետևողական հետևել իր կողմից կիրառված որոշումների կատարմանը։ Նման պահանջ մենք դատանին բազմից ենք ներկայացրել, ցավոք սրտի դատանի կողմ ընթացակարգերը մեզ թույլ չեն տալիս հասկանալու նման կոմիտեի, այդպես ասած, գործունեության մասին, որտեղ սա ավելի շատ դատանի ներքին խնդիրն է, և դատանի ինքն է որոշում ամեն դեպքում իր հայեցողության շրջանակներում ծանոցելու կամ ներկայացնելու կողմերին կամ իրականացնելու կոնկրետ գործողություններ։ Կան դեպքեր միջազգային պրակտիկայում, երբ որ դատանը մի փոքր ավելի, այսպես ասենք, շատ է ներգրավում այս որոշումների կատարման գործընթացին, եղել են նմանատիպ դեպքեր, բայց այս պայտրությամբ մեր գործի շրջանակներում դեռ նմանատիպ ակտիվություն մենք չենք նկատել, մենք չգիտենք։ Ամեն դեպքում մենք շարունակում ենք այդ հարցը բարձրացնել, սկսած դեռ 2022 թվականի սկզբից, որովհետև այն ժամանակ, երբ որ դեռ 21 թվականին կիրառված ժամանակավոր միջոցի շրջանակներում Ադրբեջանը արդեն սկսեց իրականացնել գործողությունը, որոնք ականայից հակասում էին արդեն 21-ի դեկտեմբերի 7-ի որոշմանը, կոնկրետ աշխատանքային խումբը մշակույթի նախարարության շրջանակները, որը միտված էր նաև հայկական մշակութային ժառանգության օբյեկտների վրայից հայկական գրառումները ջնջելուն։ Այդ ժամանակվանից սկսած այդ հարցը բարձրացրել ենք, հուսանք, որ ինչ-որ պահ ավելի ակտիվ կլինի, բայց ես կարծում եմ, որ որոշումների կատարման գործընթացը արդարադրության միջազգային դատանի ամեն դեպքում իր բնույթով քաղաքական process է, և դրա համար ջանքերը պետք է ուղղված լինեն, և արտաքին գործերի նախարարության հետ էլ մենք աշխատում ենք շատ սերտ այդ ուղղությամբ, հարցը բարձրացնելու նաև երկու մակարդակում, նաև այլ բազմակողմ հարթակներում հնարավոր, նաև միգուցե, եթե հնարավորություն լինի, նաև անվտանգության խորհրդում, որտեղ անվտանգության խորհուրդը այն մարմինն է, որը նաև կանոնադրության համաձայն միավորված ազգերի կազմակերպության ունի լիազորություն իրականացնելու մոնիտորինգ, վերահսկողություն դատանի վճիռների կատարման նկատմամբ։ Դա կանոնադրության 94-րդ հոդվածն է, իհարկե այս հոդվածի մեկնաբանությունը պետք է մի քիչ ավելի լայն հասկանալ, գումարած նաև այն կտորը, որ այս նմանատիպ որոշումների չկատարումը, կարծում ենք, նաև հանգեցնում է միջազգային խաղաղության և անվտանգության սպառնալիքների։ Այսքանը։ Հարցական կունենաք։ Այդպիսին չէ, եթե մեր կանոնակարգը թույլ է տալիս, ես կցանկանայի պարոն Միրզոյանը ասել, թե այդ ուղղությամբ ինչ քայլեր են անվում եվրոպացի գործընկերների հետ իրենց իսկ դատարանի կայացրած որոշումը կյանքի կոչելու համար, այս առումով ինչ քայլեր է պետք կամ արվում է արդյոք։ Համեցեք, պարոն Միրզոյան։
Արվում է, իհարկե արվում է, մեր գործիք, մեր ձերքի տակ եղած գործիքներից կարող եմ ասել այս մասին խոսելը երկողմ եւ բազմակողմ հարթակներում եւ ուշադրություն հրավիրելը եւ պետք է ասեմ, որ նաեւ նկատել եք, որ բազմաթիվ հայտարարություններ եղան տարբեր երկրներ, նույնիսկ գործադիրի մակարդակով ողջունեցին դատարանի որոշումը, եւ հիմա ես կհամաձայնեմ ձեր ձևակերպման հետ, մտքի հետ գուցե բառացի չմեջ բերեմ, որ հատկապես ՄԱԿ միջազգային դատարանի որոշման չկատարումը, բավական հստակ, բավական միանշանակ որոշման չկատարումը ոչ միայն անարգանք է Հայաստանի Հանրապետության որպես հայցորդի, ոչ միայն դատարանի, այլ ընդհանրապես միջազգային հանրության նկատմամբ, եւ այստեղ միայն մենք չէ, որ անելիք ունենք, բայց մենք աշխատում ենք այդ ուղղությամբ։ Շնորհակալություն, կարծես թե հարցեր չկան, պարոն Կիրակոսյան, պարոն Կիրակոսյան, ձեզ ձեզ շնորհակալ եմ։